Բոլոր դեպքերում ձեզ կգրանցենք եւ կգրանցենք հատուկ նշումների մեջ կնշենք։ Ժամանակավոր կացարանի խնդրով հիմա քիչ են դիմում։ Մինչդեռ Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի օրերին Հայաստանում ժամանակավոր կացարանի համար օրվա ընթացքում ավելի քան 100 մարդ էր դիմում։ Հիմա օրը մի քանի դիմում են ունենում, այն էլ Երևանից Արցախ մեկնելու նախորդ օրը գիշերելու համար։ Հետաքրքրում կա, որ այստեղ արդեն գալիս են մնալու ուրեմն այն ընտանիքները, ովքեր որ հաջորդ առավոտյան պետք է տեղափոխվեն Ստեփանակեր։ Արցախից տեղահանվածների մեծ հոսք եղել է պատերազմի թեժորերին, ասում է մոնիտորինգի վարչության պետը։ Հիմա մոտ 20 անգամ կրճատվել է այդ թիվը։ Նրանց տեղավորում էին Հայաստանի տարբեր հյուրանոցներում, մասնավոր տներում։ Կենտրոն դիմում են եւ դիմել են եւ Արցախից միանգամից եկած մեր հայրենակիցները, որոնք ուղղել են Ստեփանակերտի, Շուշիից, Ադրուտից, Մարտունուց, բոլոր Արցախի շրջաններից եւ այն Արցախից եկած քաղաքացիներ, ովքեր ապրելում էին այդ ժամանակ, արդեն տեղված էին ինչ որ Հայաստանի տարբեր հյուրանոցներում կամ մարդկանց բնակարաններում։ Թեժգծի զանգերը եւս քչացել են, նկատում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատակիցը, ինչը վկայում է, որ մարդիկ գիշերակացի խնդիր չունեն։ Բժիշկներ, հոգեբաններ, սոցիալական աշխատողներ, կամավորներ, շուրջօրյա ռեժիմով այստեղ աշխատել է ավելի քան 30 մարդ։ Հերթափոխով ենք աշխատել։ Հիմա հերթափոխը սոցիալական աշխատողների համար հերթափոխ չկա, հոգեբանի համար էլ հերթափոխ չկա, բժիշկներ հերթափոխ չունեն, այլ նեղ մասնագիտական խմբեր հերթափոխեր չունեն, բայց կենտրոնը բաց է, հաշվառում իրականացվում է, գիշերակացն ապահովում է։ Թեև դիմողների թիվը նվազել է, սակայն կենտրոնը դեռ գործում է։ Վահե Կոստանդյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։